Արենի գինու 6-րդ փառատոնը այս տարի տեղի կունենա հոկտեմբերի 1-ից 5-ը։ Այս մասին այսօր տեղեկացրել Վայոց ձորի մարզպետ Էդգար Ղազարյանը։ Նրա խոսքերով նպատակ կա փառատոնը միջազգային դարձնել, այս կերպ խրախուսելով տեղական գինեգործության զարգացմանը։ Նպատակն է հետագա տարիներին տարեստարի ընդլայնել փառատոնի և օրերի քանակը և նաև աշխարհագրությունը, հնարավորություն տալով, որպեսզի դրան մասնակցեն տարածաշրջանի մի քանի համայնքներ, ոչ միայն Արենի գյուղը, այլև այլ բնակավայրեր։